Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում բացօթյա ապօրինի առևտրի իրականացնելու դեպքերով կազմվել է վարչական իրավախախտումների վերաբերյալ 120 արձանագրություն, ընթացքում է գտնվում թվով 39 վարչական վարույթ։ Բացօթյա ապօրինի առևտրի վերաբերյալ թեզուկից երրորդ սահմաններով ստացվել է թվով 10 հաղորդագրություն, բոլոր հաղորդագրությունները տրվել են ամբողջ ընթացքը։ Շատ բարի, պարոն Գրիգորյան, մենք այս օրենսդրության մասով ինչ ունենք, դա մարդ ոնց որ այդպես մնացլա, ծիրան, բանդը ծիրուն, փայլացնում, բան դնում է փողոցում։ Քաղաքապետ չի մնացել, նախագիծը ուղարկվել է վարչապետի աշխատակազմին, ցավոք սրտի չստացվեց մինչև այս նստաշրջանի ավարտը, արդեն նիստով այդ հարցերը։ Բայց գոնե կարողանանք բոլոր գերատեսչություններով, նախարարություններով շրջանառենք, պատրաստի բան ունենանք։ Դրա համար արդեն ամփոփվել է, դրա համար վարչապետի աշխատակազմում, այսինքն ձեր ասած պրոցեսը անցել է, որ գնացել է վարչապետի աշխատակազմը։ Այսինքն մնում է, որպեսզի գնա ազգային ժողով։ Մնում է, որ կոմիտե մտնի, կառավարության նիստով հաստատվի, գնա ազգային ժողովը։ Այսինքն կոմիտեն չի խանգարում, ճիշտ է, կարանք մոտակա ժամանակներում կոմիտեն։ Հասարակապատ ենք մենք ուղարկել վարչապետի աշխատակազմը բոլոր կարծիքները ամփոփելուց հետո, որովհետև բավականին լայն շրջանակա գերատեսչությունների կարծիք հայտնել, այդ թվում ասենք բարձագույն դատական խորհրդել ենք ուղարկել հետագայում դատական իշխանության նկատառումները հաշվի առնելու համար, որտեղ իրենք էլ անելիք ունեն։ Այսինքն ինքը այդպես պրոցեսը ավելի դանդաղ չի ընթանում, քան պետք է ընթանար, բնականոն նորմալ արագությամբ։ Մենք ենք շուտ ուզում, պարոն Գրիգորյան, հավատացած եղեք, ասում եմ ինձ շուտ չուզեք։ Պարոն քաղաքապետ, նաև մի առիթներ օգտագործելով ասեմ, որ կախված զրոյական տեղեկանքների հետ վստահաբար ճշտեցի, այո, ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում գործում ոչ մեն Երևան։ Շատ լավ։ Առևտրի և ծառայությունների կոմունալ տնտեսության վարչություններին հսկողական 218-սարյան փողոցում գործունեություն ծավալող տնտեսվարողներին պարտավորեցնել ավականու որոշման պանջներին համապատասխան ապահովելու իրենց օբյեկտների հարակից տարածքների սանիտարական պատշաճ վիճակը և զեկուցել։